Բարև ժողես, դու գտնվում եք Spectra Phantom YouTube-յան ալիքում, ձեր հետ եմ ես, Spectra-ն, նախ ուզում եմ ասեմ, որ վիդեոն մի օր ուշ եք տենալու, այսինքն մի օր առաջ հա նկարվել, ուղղակի գործեր ունեմ, չեմ կարա հենց այսօր տեղադրեմ, համենայն դեպս ինչ եմ ուզում ասեմ, հիմա գիշերվա 3-ից դաժե չգիտեմ քանիսա չեմ էլ ուզում ժամին նայեմ, համենայն դեպս ուղիղ 4-ին գալիս է նոր ռուլետկեն, ու ես արդեն ոնց հասկացաք, սպասում եմ այդ ռուլետկային, որ առաջիններից մեկը լինեմ, ով այդ ռուլետկան կֆրցնի, կհանի Պոսեյդոն ու լուշիտ կտա, չգիտեմ, կտամ թե չէ, համենայն դեպս 60500 այս պահին ոնց տենում եք ակաունտում կա, ինձ թվում է պետքա որ հերիքի։ Նաև ուզում եմ նշեմ, որ յուսիների համար շնորհակալություն ենք հայտնում ARM PUBG Shop Instagram-յան էջին, որի միջոցով, այսինքն այդ էջի միջոցով ձեզնից ցանկացածը, ով ցանկանում է ունենա իր ակաունտում, այսենց հետաքրքիր սիրուն ինչ որ սկիններ, որոնք որ ունեմ ես, դե բնականաբար պետքա դոնատ անի, բայց չունի բանկային քարտ, այդ հարցը լուծված է։ Այդ Instagram-յան էջով առանց բանկային քարտի դուք կարաք դոնատ անեք ձեր ակաունտի համար։ Իմ այս խոսալու ողջ ընթացքում ձեր էկրանների վրա տեսնում եք հենց այդ Instagram-յան էջի սկրինշոթը։ Եթե էսի քիչ է, իմ վիդեոյին տակ կարաք գտնեք այդ էջի սիլկան, սխմեք այդ սիլկայի վրա ու տեղափոխվելով օրիգինալ ARM PUBG Shop Instagram-յան էջ գնեք ձեր այդքան սիրված յուսիները։ Հենց նոր ժամը 4-ի վրա դրված իմ բուձիլնիկը զռած նշանակում է ռուլետկեն եկել է ժողս։ Ուրեմն մտանք շոփ։ Էս ինչ զագրուսկայա, բայ վիդեոն, ճիշտ է։ Վիդեոն մի հատ նայենք ժողս։ Ուրեմն դե Պոսեյդոն ենք խոսում, սա գիտենք որ Պոսեյդոնի ռուլետկան է, ինքը ջրերի տիրակալն է, այո։ Так, ինչ է։ Այս արձանները խի բլիկ արա։ Հորը սարևար այս բդի շոր դառնան դրանք։ Թու, ես ձեր PUBG աստով ինչն եմ ասել, արձանները բլին արա։ Պատմություն արա, արձանը օրը ես ինչ էր ախպեր, պայթավ թե ոնց։ Այո, դավայ։ Պոսեյդոնը նայք։ Ուզում ասի, ես թազա ֆարաոնն եմ ստեյել, էլ չի հասկանում, որ ինքը վսյո տկի լավն է, բայց ֆարաոնին չի ձգում։ Так, ասացիս համար խնդրում եմ ինձ չքլնգել հարգելի խեյտերների մասին, խոսքը ժողջան, նայեք սունկին, ու լավն է հետաքրքիր ռյուկզակը, հա, ասում եմ չքլնգել, քանի որ դա իմ սեփական կարծիքն է, ինձ համար ֆարաոնը ավելի լավն է, քան Պոսեյդոնը, բայց ես ասում եմ, որ Պոսեյդոնը նույնպես լավն է։ Իսկ դուք ժողս, ուղղակի կոմենտներում գրեք Ֆարաոն թե Պոսեյդոն։ Հələ մի հատ դավայցի հələ տենամ։ Ուրեմն, էմոցիան ժողս, իմիջայլոց ուծեշկաների մեջ ես արդեն տեսել եմ, չեմ խափի, առաջ անգամ չեմ տենում, դրա համար իմ համար ես իմ ինչ տեն զարմանալի չի։ Հա, սիրուն էմոցիա է, ես էլ հետաքրքիր մենակ էսի ասեմ, որ պահաչի ինձ այդքան դուր գալի, այս ինչ է։ Արա, հասկացա, լավ, այն ձեռը փոքր զուկը գցում է, այն իսկական զուկը, այդ լույսերով սարքած մեծ շնաձուկն է, այդ զուկը ուտում է պուժուր, լավ հասկացանք, մեջը կա սենց Վրոդի պտի միֆիկ կլնի, բայց օքեյ, ոնց որ լեգենդար կայա, թե միֆիկա պրոստը ցույց չի տալի շորը մենակ գլուխնա ցույց տալի փաստորեն ես սխալ էի հասկացել, հա միֆիկ են չէ լավ։ Ոբշեմ, ինչ ենք անում, ես չեմ դիմանում, ուզում եմ արդեն ֆրասնեմ ես ռուլետկան, բայց կսկսենք սերեբրոյով, ուրեմն առաջին պտույտը սերեբրոյով։ Տենանք ինչ կտա, իսկ այդ տենալու հետ համատեղ դուք վիդեոն տենում եք մի օր ուշ ու համոզված եմ, որ ձեզնից տվեց մատերիալ ոսկեգույն, օքեյ, ձեզնից շատերը արդեն սերեբրոյով ֆրցրել են, նույնիսկ եթե յուսի չունեն ու իրանց ինչ-որ հետաքրքիր բաներ տվել է 2 հատ կոպեկ։ Հիմա ինչ եմ ասում, կոմենտներում բացեն, թե Ֆարաոնն է լավը թե Պոսեյդոնը, նաև գրեք այն, թե օրինակ սերեբրոյով ինչ եք հանել այս ռուլետկայից, որովհետև մարդ կար Ֆարաոնի ժամանակ, ինչպես նաև Վորոնի ժամանակ սերեբրոյով հանելա Ֆարաոնը, սերեբրոյով հանելա Վորոնի մասին չեմ էլ ուզում խոսամ, ես չեմ սիրում այդ շորը, ուղղակի ու վсё։ Ուղղակի այսքան գլուխները ցավացրի, որ կոմենտներում եթե կա ինչ-որ մեկը որ սերեբրոյով Պոսեյդոնը հանել է, թող գրի մի հատ իմանանք, շնորհավոր ենք, մի հատ զարմանանք, որ մենք այսքան յուսի ենք ծախսելու, իսկ ինքը սերեբրոյով հանե, բան։ Միանգամից ուզում եմ անդրադառնամ ռուլետկայի ձևին, որն չեմ սիրում, բայց իր ռուլետկան շատ սիրուն էր սարքած։ Ֆարաոնի մասին չխոսամ, Ֆարաոնի ռուլետկան էլ է շատ սիրուն։
Էս ինչ ածտոյա էս ռուլետկայի ձևը, ժողս, մի հատ կոմենտներում գրեք, էլի, նու, հա կարող է սիրուն են սարքել, ճաշակին ընկեր չկա, բայց եթե համեմատում ենք հենց ֆարաոնի, հենց որոնի ռուլետկայի հետ, էսի ուղղակի ոնց որ ռուլետկա չլինի։ Ու առաջի 10 հատանոց պտույտը, որը 600 UC է, ժողս, հին Royal Pass-ի գինը, հիմիկվա 2 հատ Royal Pass-ի գին, ու տենանք առաջի 10 հատը մեզ ինչա տալիս։ Ուրեմն, տալիս է կոպեկ, ես կզարմանայի, եթե մի անգամից լավ բան տար, օքեյ, հետո տալիս է։ Արա դե հասկացանք ինչ երկար է պտտում, ժողս ինչ դանդաղ է այս ռուլետկեն, էլի կոպեկ է տվել, հա, օքեյ, հասկացանք։ Դավայ, զարմացրու։ Տվեց ռամկեն մի անգամից, օքեյ, թող լինի, չի խանգարում, էլ ինչ ես տալիս, էլի կոպեկ, հա դե ես կզարմանայի, արա էլ մի հատ շորտու, կամ էմոցիան լավ, մի հատ նորմալ բան տու, 5 հատ կոպեկ լավա գոնե էլի մի հատ կամ 2 հատ չես տվե, տակ, տենանք էլ ինչ հա տալի, դավայ, 2 հատ մատերիալ շատ լավ է, այս 2 հատ մատերիալը 20 կոպեկին համարժեք է, так что եթե մատերիալը տալի, մենք ուրախ ենք, որովհետև ուլուչի տալու միտք կա։ 2 կոպեկ, օքեյ։ Էլ ինչ ես տալի։ Անն Պոսեյդոնի վրա նենց կայնա, ասի երևի էսա Պոսեյդոն կտա առաջի 10 հատից։ Բան կանենք ժողս, սենց կզարմանանք սաղովիկ, ուրախանանք, օ կնշենք, ենի առհա։ Так, տվեց էլի մատերիալ ու տալիս է մեկ էլ էս մի մատերիալներից, նու հետաքրքիր էր, շարժվենք առաջ։ Ժողս, այս ռուլետկայի առաջին 10 հատի պտտելուց գիտեք ես ինչ հասկացա, որ այսօր ես մատերից վրա երևի կկանամ հաշվեմ այն անգամները, որոնք այս ռուլետկան կպտտասնենք առանց պրապուստից տալու, որովհետև շատ դանդաղ աշխատում, շատ ահավոր ազդում է ներվերից վրա, բայց դե գոնե թեմի մի 3-10 հատը, առանց պրապուստից բացենք, հետո նոր պրապուստ կտանք ժողս։ Մեկ էլ բացի այդ, սենց էլ մի բան ասեմ, ժող ջան, որպեսզի շատ երկար չլինի վիդեոն, իսկ դուք գիտեք ես շատ եմ զզվում, երբ վիդեոն շատ երկար է լինում, դրա համար սենց ենք անում։ Էսա վիդեոն արագացնում եմ, այն պահերը, որ երբ որ ինչ-որ հետաքրքիր բան եմ հանել, ուղղակի այդ պահը նորմալ արագությամբ կտենաք, կհասկանաք։ Դուք էլ չեք ձանձրանա, որ շատ երկար է։ Արա սաղ սերեբրո տվեց, սերեբրո եմ ասում, կոպեկ տվեց, ոչմ գնաց արագությունը։ Առհա ռուլետկան ասեց ինձ, ասում եմ մի արագացրու, գլուխ տվեց ժողս, այս գլուխը լեգենդարկա է, այսինքն ինքի ավելի հետաքրքիր բան է, քան թե կոպեկը, դրա համար այս պահը պետք է չարագացնենք։ Լավ, ձեր ցավը տանեմ, ռուլետկային ինչ ուզում եք ասեք, հիմա ես մեղք չունեմ։ Ուրեմն ստացանք այս գլուխը, հայր միֆիկը տայր ինձ սվատ կլներ, նա չունայած էսա միֆիկա տվե պրոստը էմոցիա։ Լավ ժողը, ստեղից արդեն կարագացնենք ու ոնց որ պայմանավորվեցինք, հետաքրքիր պահերը նորմալ արագությամբ կտենանք։ Այս մեզ երկրորդ միֆիկ էմոցիան ու ստեղից արդեն պրապուսկով կարելի է բացել ժող ջան, քնած։ Մի անգամից գրանատ, պարաշուտ, այո, արա այս պրապուսկով բացելը Իրանը ասեց, հելե դավայց է ժողս, տենանք։ Կրկնվող պարաշուտ, 75 հատ կոպեկի հետ փոխվեց, դզեց, 3 հատ էմոցիա փոխվեց, Պոսեյդոնը մի անգամից։ Ասում ենք շնորհավոր, բայց մեկը ես որոշեցի, որ սաղ յուսիները միջև չվերջացնեմ այս ռուլետկայի վրա, ռուլետկայից դուրս չեմ գալու, так что էլի արագացնում ենք ու շարունակում նայել։ Սունկեն, չէ, դե ասում եմ չի թողի ռուլետկան, որ ես արագացնեմ այս վիդեոն, լավ քանի նորմալ բան չի տալի, արագացնում ենք։ Արա երկրորդ Պոսեյդոնը այսքան շուտ տվեց, այս պատկերացնում եք, որ էլի կտավեց այսքան շուտ իրար հետևից։ Երկրորդ լեգենդարնի գլուխը ժողս, արա միֆիկը տու, ես մենակ գլուխը քիչ է։
Ժողս որոշեցի 10 հատը մի հատիկով բացեմ, հələ տենամ ինչ-որ տարբերություն տալիս է, թե չէ։ Ուրեմն 2 հատ կոպեկ, էլ 2 հատ կոպեկ, 2 հատ մատերիալ, էս ուրիշ, ռամկա, 3 հատ կոպեկ, մի հատ կոպեկ, չէ, կոպեկա տալի մենեք ժողս, ու էմոցիա։ Չէ, բերենք 10 հատով բացենք։ Ժողս անկեղծ եմ ասում արդեն հոգնայս, կնոպկեքին անդադ կտսնելուս 14370 յուսի ամնացել, բայց մի հատ շորին նայենք, էմոցիաներին նայենք, տենանք ինչեր ենք հանի, ես էլի կշարունակենք, են մնացած յուսիներն է կծխենք, ուղղակի մի հատ համ մի քիչ հանգստանամ արդեն աշկերս ցաված է տանտեր ռուլետքից, համեր դուք տենց արագացրած եք տենում վիդեոյում, ես արդեն 40 րոպե համարյա նստած անդադ մի հատ կնոպկի եմ սխվում, նադայել եմ ելնում, ուրեմն շորը էս է, մի լևել, ու լուչի տալու վրով կխոսամ վերջում, համենայն դեպս, այս էմոցիանը, որը շատ հետաքրքիր է, ու շորն էլ է շատ սիրուն, համենայն դեպս, մի լևել, եթե ֆարաոնի հետ համեմատենք, ով ես ֆարաոնի գիժեմ, մի լևել ֆարաոնին ինքը ծռած ունի, իրա մի լևել հաշվով, ուրեմն, այս պարաշուտն է ժողս, շատ հիշեցնում է հենց ֆարաոնի պարաշուտին, դրա համար ինձ շատ դուր է գալի, բայց իր գրանատը, հիմար գրանատը, դրա համար դնում ենք ֆարաոնի գրանատը։ Գլուխները 2 հատ լեգենդարնի, որ հանել ենք, էսի հետաքրքիր գլուխ է, այսի հիմարությունը, այսի կդնենք, երևի, էս է սունկեն։ Ինձ թվում է համաձայնեք, որ շատ սիրուն սունկա է, բայց ափսոս միֆիկ չի։ Էս էլ հենց այդ սունկայի վրայի վիսուլկեն է, բայց ես կնախընտրեմ էսի։ Արա, բայց չէ, բերեք ժողս գլուխը վրից հանենք։ Սենց ավելի սիրուն է, հա սազում է, բայց սենց ավելի սիրուն է մի տեսակ։ Նու ճաշակին ընկեր չկա, բայց դե ինչ ժողս հետ ենք գնում ռուլետկա ու շարունակում ենք ծախսել մեր վերջին 14372 յուսին վերջապես ծախսենք պրծնենք ես ռուլետկայից, այսօր ես արդեն հոգնեցի ես ռուլետկայից, չէ էլի անկեղծ ֆարաոնի, որոնի ժամանակ երբ պտտում էինք ռուլետկան, հետաքրքիր էր սարքած եւ այլը սիրուն էր, հետաքրքրություն կար ուզում էիր անդադ նայես, իսկ ստե Ատստոյա, չես ուզում վրեն նայես, ուզում ես անդադ պրապուսկով բացի շուտ պրծնես ես դժողքից։ Վայ քու արա, երրորդ Պոսեյդոնը հանեցի ժողս, արա Եզի տղա ռուլետկա, մի հատ միֆիկ շոր տայիր, էդ 3 հատ Պոսեյդոնի տեղը, լավ 2-ը Պոսեյդոն տայիր, են մի հատը միֆիկ շոր, այ եզ, արա ես զարմանում եմ ես ռազրաբոչիկների վրա, արա ոնց են սարքում, ոնց ինչ պրինցիպ են դնում ես տուֆտա ռուլետկեքի վրա։ Ու վերջապես մնացել է այնքան յուսի, որ կարանք պտտենք ընդամենը 9 անգամ, սենց 60-60-ով ենք պտտում, սենց սկի չենք էլ պտտում պրապուսկով, սենց արագ անգամա պրծնեմ ես անտեր ռուլետկի ժողս, կներեք որ սենց եմ արտահայտվում, բայց իրոք զզվելի ռուլետկա է դարել, վերջի մի հատնա, 2 հատնա, սենց բացենք, մարդ ես էլի, կոմենտներում հետո չգրեք, ասեք, յա, բախի ադատ չպայեցիր մնացածի պես, վերջի մի քանի հատը տենց բացես, սենց եմ բացում ժողս, մի նեղվեք, պրոստե եթե ուշադիր էիք, համարյա սաղ պրապուսկով եմ բացել, ընդամենը մի քանի հատ ա եղել, որ առանց պրապուսկ բացեմ, ոնց որ վիդեոյի սկզբում ասում էի, ճիշտ էլ ասում էի։
Արա ջան, պրծայես ցավից ժողս, այ ես ձեր ցավը տանեմ, ես ինչ երկար տևեց այս ռուլետկան։ Ուրեմն 60000 յուսին ուղակի հոդս ցնդեց մոտավոր, չգիտեմ, մի ժամվա ընթացքում երևի։ Այդքան տևացել է, չգիտեմ, վիդեոն արագացնելով քանի րոպե կտևա, այդքան է տևացել։ Դուք մտածում եք, որ ես հիմա Պոսեյդոնը ուլուչիտ կտամ, բայց ոչ, ես ուլուչիտ եմ տալու իմ աղբորը։ Ֆարաոն ձյաձային ինքն էլ է մի լեվել, Պոսեյդոնն էլ։ Պոսեյդոնը մի լեվելում շատ էլ սիրուն է, իսկ մեր ֆարաոնը իմ ամենասիրած կոստյում X-ը, իմիջայլոց։ Մի լեվել չեմ թողի։ Հələ նաև որ ասում է ինձ ուլուշիտ դու է Պոսեյդոնը, չկպավ։ Ուրեմն երկրորդ լեվել ենք սարքում աղբորը, դարավեր կա աստեղ, օքեյ։ Հետո պետքա սարքենք հաջորդ լևելը։ Արա, բայց ես ինչ ասում։ Հա, հասկացա։ Էմոցիայի ավելացա հետա ցույց տալի այս էմոցիան։ Հա, օքեյ։ Ով չգիտի այս էմոցիայով ծիմեյթների այդ լոբիում կանգնածներին դարձնում եք մումիա, այո։ Յոգում եք, չէ՞ որ անսովոր է, խոսալը չի գալի։ Ես էլ երրորդը ու միանգամից դառնում է միֆիկ մեր ֆարաոնը ու կստաց իր արտաքինը վերջապես փոխվում է մի լևելից։ Հիմա 4-րդ պետք է սարքենք, բայց ոսկեգույն մատերիալները չի հերիքում։ 4-րդը կիլչատով ուրվենն է։ Դրա համար մեզ պետք է հենց հիմա գնալ հետ, էլի Պոսեյդոնի ռուլետկան գտնել, էսա, մտանք։ Հետո, էս ինչա, էս աբմենի տեղը մտնել, արա սխալ տեղ մտա, ոնց որ ժողս կներեք, աբմենի տեղն ենք մտնում ու էս ոսկեգույն մատերիալներից մեր հավաքված կոպեկներով առնում ենք։ Ժողս ուղեղս կախում է ուղակի, որովհետև ահավոր ուժ ժամ է ու ես համարյա մի ժամ անդադ մի կնոպկայի վրա եմ սխմել։ Չգիտեմ, կարող է ինչ-որ մի բան այն չեմ անում, բայց ոնց որ ոսկեգույն կոպեկ պետք է առնեմ։ Ու հիմա չեմ կարող առնեմ, չգիտեմ խի, որովհետև ուղեղս չի աշխատում։ Էլի մի վարքյան ժող ջան, տենեք ինչ ենք անում։ Արա, հələ ստոպ, ես ոսկեգույն կոպեկ նոր ասեցի, կոպեկ չէ, ժողս, մատերիալ։ Արա, всё-таки ուղեղս աշխատում է, որ կարող եմ ջոգեմ, որ սխալ բան եմ ասել, ուղղում եմ ինձ։ Ուրեմն, այսքանը ոնց որ հերիքում էր։ Հետ ենք իթում, գալիս ենք ստե, Պոսեյդոնի ռադ ենք անում ու միանգամից 4 լեվել։ Արա ջան, 5-րդ հիմա պետք է սարքենք, բայց ես այդպես հասկանում եմ, մեր մատերիալները չի հերիքելու։ Ես կոպեկները հիշում եմ ինչքանը, տենում եմ ինչքան մատերիալ է պետք, այս բան յուսի չկա ակաունտում ես ժամին տանատանելով, вообще հավես չունեմ ժող ջան կներեք, ուրեմն սենց կանենք։ Հա, չէ, հաստատ չի հերիքի, բայց ես հեսա մատերիալները կվերցնեմ նավսյակի, հետո մի քիչ դոնատ կանենք, կավելացնենք, բլա եւ այլ, կսարքենք, կտազենք, կփչենք մեր ֆարաոնը քյասար ժող ջան։ Մի փոքր քնելուց, հանգստանալուց, ուշքի գալուց հետո ժողած ես էլի թարմ ուղեղով հետ եմ վերադարձել, իմիջելը 1000 յուսի ոնց տենում եք, էլի ավելացրել եմ ակաունտում, այս ժամանակավորը 1000 էլի ավելանալու, ես ինձ հաշվարկ եմ արել ու հասկացել որ որ շատ հլը էլի պետք է յուսի ծախսվի, որ ֆուլ լինի իմ ֆարաոնը, բայց ես հիմա այս բանին ոչ թե ֆուլ եմ սարքում, այլ սարքում եմ 5 լեվել, այսինքն որ իրա դագաղից դուրս է գալիս, այն որ մեկը կանչում է իրանց մոտ, իրանց լոբի մտնելուց այտենց այդ էմոցիան ցույց է տալի, ոչեմ հասկացաք ձեր ցավը տանեմ, հիմա սարքում ենք 5 լեվել։ Բայց այս պահը կարագացնենք, որովհետև նա այս ռուլետկեն դեզազվացնում է, էլի հոզորով չի։ Так, բրծանք ժողս, հիմա տեսեք ինչ ենք անում, գալիս ենք ստեղ ու տենում ենք որ մեր մատերիալները հերիքում է, ժամանակ չենք կորցնում, միանգամից 5 ենք սարքում։ Մնացել է ընդամենը մի ուռվեն, որ մեր ֆարաոնը վերջապես դառնա 6, արա, բայց դե ոչինչ, հələ որ մի քանի օր ես յոլակ եմ 5 լեվել ֆարաոնով, ժող ջան, ու եթե այս վիդեոն շատ արագ ձևով լիքը լայքեր հավաքի, լիքը կոմենտներ, լիքը ֆոլովներ գա իմ YouTube-յան ալիքին, այդ ֆուլ դառնալը ֆարաոնի կլինի սովորականից շուտ։ Այսինքն ես պլանավորել եմ մոտավորի երբ կանեմ, բայց եթե տենամ դուք շատ ակտիվ եք, ամեն ինչ ձեզանից է կախված։ Վերջի ուռվեն կսարքեմ ավելի շուտ։ Ժողովուրդ, հիմա առաջարկում եմ ուղղակի մի հատ ռանդոմ
տեղ մտնենք Ֆարաոնով, համ էմոցիան մի հատ փորձարկենք, համ էլ տենանք ինչ ռեակցիա են տալի։ Ուր ուզում ենք մտնենք կոմանդա, Իմ միկրոֆոնն անջատած է, իրենք իմ ձենը չեն լսում, բայց զաթո մենք ձեր հետ իրանցը կլսենք էսը։ Чего? Привет. Друг, можно с тобой